Այգեշատի 90-ամյա դպրոցի այս հատվածում ուսուցիչների անուններն են, այս մասում շրջանավարտների։ Առաջին վանդակում նշում է արված այն աշակերտների անվան դիմաց, որոնք դպրոցն ավարտել են ոսկե մեդալով, երկրորդում նրանց, որոնք ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Դպրոցի Սան Յուրա Հովանիսյանը 1970 թվականին ոսկե մեդալով ավարտում է դպրոցը և մեկ քննությամբ ընդունվում Երևանի պետական համալսարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետ։ 1984 թվականին թողնում է գիտական աշխատանքն ու նվիրվում զինվորական գործին։ 1989-ից Յուրա Հովանիսյանը մասնակցում է Սասունցի Դավիթ աշխարհազորային կազմակերպության ձևավորմանը, լինելով ջոկատի իրամանատար, մասնակցել է Իջևանի, Երասխի, Վարդենիսի, Նոյեմբերյան ինքնապաշտպանությանը, Խոջալուի, Քաշաթաղի, Քարվաճառի, Մարտակերտի ազատագրական գործողություններին։ Զենք ու զինամթերքը մեծ ավար թողած ազերիները թողել էին եկեղեցում, երբ որ մենք սկսեցինք այդ զենք զինամթերքը տանել, մեծ հպարտություն էր, ու Յուրան ասում էր, տեսեք, սա առաջին քայլերն է, մեր առաջին իսկ հաղթանակներն է։ Յուրան վիրավորվում է 4 անգամ, առաջինը Ումուդլու գյուղի ազատագրման ժամանակ էր։ 1992-ի մարտին դրությունը սրվել էր Ստեփանակերտի ծայրամասում։ Շուշիի ու Ստեփանակերտի մեջ տեղում գտնվող 26 բարձունքը ամենավտանգավոր ու ծանր կետներ մինչև Շուշիի ազատագրումը։ Եթե թշնամին անցներ բարձունքը, Ստեփանակերտ կմտներ։ 26-ի դիրքի իրամանատար Յուրա Հովանիսյանին սկսեցին անվանել դիրքի անունով 26-ի Յուրա։ 19 տարեկան տղա կար Ղափանցի սակրում, որդուս պես սիրում է իրան, շատ էի կապված հետը։ Երբ որ սակրում զոհվեց, ես չէի կարողանում ինձ զսպել, բարձրաձայն արտասվում լալիս էի, նա մի կողմ քաշեց ինձ և շատ խիստ տոնով ասաց, հենց հիմա վերջացրի, ձայնը չլսեմ, յուր ասի, դու քարից ես, ոնց ես դիմանում, սակոնա մածը, կողքերից նայում են քեզ, քեզ հավաքի, մարտը դեռ գնում ա։ 26-ի Յուրան նշանակում է Շուշի լաչին ռազմագծի իրամանատար, հետո Շուշի առաջին պարետ։ Հրամանատարը զոհվեց ականի պայթյունից 1993 թվականի հունիսի 27-ին, երբ Մարտակերտի դիրքերը ստուգելուց հետո Ստեփանակերտ էր վերադառնում։ Մեկ ուրիշ հերոսի մասին ավելի հեշտ կլիներ խոսել, բայց իմ մանկության ընկերն է եղել, միասին ենք մեծացել, միասին ենք ապրել, միասին ենք պայքարել, այսօր ինձ միայնակա թողել ինքը։ Յուրա Հովանիսյանից ընդյան 60-ամյակն է, հերոսի անվան դպրոցում հավաքվել են դպրոցական մարտական ընկերները, համագյուղացիները, հիշում են գնահատում, արժևորում թե Յուրայի, թե մյուս քաջերի դերը, որոնք օգնեցին հաղթանակով պսակել մեծ պատերազմը։ Յուրան միշտ իմ համար այն մարդն է, որը որ իրոք ցույց է տվել, որ ինչպես կարելի է հերոսանալ։ Այգեշատից Ղարաբաղյան պատերազմին մասնակցել են 3 տասնյակ ազատամարտիկներ, նրանց թվում մի գյուղապետ Արամայիս Մխիթարյանը, նշում է, որ ազատամարտիկները անգնահատելի գործ են կատարել Հայաստանի ու Արցախի համար, ու այսօր ստարժանվում գնահատված չեն կառավարության կողմից։ Մարդը, որ պատրաստ է եղել իր կյանքը զոհաբերելու, և այսօր եթե պատահաբար կենդանի է մնացել, հաստատ մնացած հարցերը ավելի ցածր կարգի հարցեր են, բայց պետական աջակցությունը, պետական մոտեցումը անհրաժեշտություն է։ Ազատամարտիկների նկատմամբ պետք է ցուցաբերել առանձնահատուկ վերաբերմունք, պետական անշահախնդիր մոտեցում, ինչպես որ իրենք անշահախնդրորեն մեկնեցին ճակատ, վերադարձի հույս չունենալով։ Սևակ Հակոբյան, Վռամխան Ամիրյան, երկիրն այսօր։